Ամներ հարգանքներս այսօր բարեբերոր է, գեղեցիկ օր եւ իմ մեծ աղբոր ծննդյանորն է։ Իմ մեծ աղբեր Հովիկը դեռ վաղուց հետևում է մեր տեսանյութերին, նայում է ես նրա համար մի հատ հարազատ փոքր աղբեր եմ, թորնիկ եմ, ընկեր եմ։ Հիմա այսօր իր ծննդյանորն է ու իր բարեկամները, իր թորնիկները, երեխաները բոլորով հավաքվել են, որոշել են ինձ կանչեն, որ գնամ Հովիկ պապիկի Հովիկ մեծ աղբոր ծննդը շնորհավորենք ես ու Վարդանը, ուրախացնենք նրան ու վստահ եմ այս վիդեոն ինքը նայելու է դրա համար Հովիկ մեծ աղբեր տեսար ինչ լավ ամեն ինչ ու միշտ այդպես ալնելու իմացի, որովհետև ես գիտեմ որ դու ուտող, խմող, քեֆանող, ուրախ, դրական, ուժեղ մեծ աղբեր ես, անուշ աղբեր ես ու կյանքը շատ ես սիրում, հետևաբար ում մեջ կյանքն է ապրում, այնտեղ մենք ավելի մեծ սիրով ենք գնում ենք Ծաղկաձորի ճանապարհով, գնում ենք հանգիստ ու գեղեցիկ վազանցներով ու լավ տրամադրվածությամբ։ Մեզ մնաց ընդամենը 13 րոպե, որ հասնենք մեծ աղբեր Հովիկին եւ ասենք ծննդյանդ օրը շնորհավոր լինի։ Այնքան նայեցիր, վերջը եկանք։ Եվ այս ամենը գովելի է, որ իր երեխաները, թորնիկներն են կազմակերպել, որովհետեւ նրանք ուզում են, որ իրենց հայրը կամ պապիկը շատ ուրախ լինի եւ իր կյանքում ինչ ցանկություններ ունի, որոնք հնարավորինի սահմաններում են, նրանք ուզում են դարձնեն իրական, այդքանով ցույց տան իրենց սերը, հարգանքը, նվիրվածությունը եւ շնորհակալությունը այդքան լավ հայրիկ եւ պապիկ լինելու համար։ Հիմա մենք փորձում ենք վազանց կատարել այս երկար մեքենայից, այն վիթխարի է, բայց երբ որ ունես մեքենա, որը 350 ձի դեմը գցած գնում է, պրոբլեմ չի։ Այս սա է եւ պատճառը էլի, որ ես սենց բան եմ քշում, որ երբ պետք լինի անվտանգ իմ մանևրը կատարեմ, որովհետեւ ուզած ես պետք է արագ Հայաստանով ճամփորդեմ այս կողմ, իսկ դրա համար ինձ պետք է լավ գնացող մեքենա, որ նմանատիպ պահերի հանկարծակի ուրիշի կյանքին վտանգ չսպառնամ։ Ես ճանդամը ուրիշի կյանքին վտանգ չսպառնամ, որովհետեւ պետք չէ էլի, Դու աղբեր ես, դու քո համար նստի, ինչ այլ է, ես միշտ անվտանգ եմ, արխային, մի բախեցի, մի բողոքի, սես բաներ մի ար, ես մեկա այդ մարդը չեն հավատա աղբերս, որ անես էլ կտենան ու չեն հավատա, եվս մեկ գեղեցիկ հայկական գյուղ, անունն էլ Դդմաշեն, Զովաբերում ենք հիմա, բայց Դդմաշեն ենք գնում, Զովաբերը Դդմաշենի հարևան գյուղն է։ Բարեկամներ ուզում եմ ասել, որ մեզ համար սա եւս մեկ սովորական հայկական գյուղ է, բայց այստեղ մարդիկ ծնվել մեծացել են, նրանց ծննդավայրն է։ Որոշները մնացել են, որոշները գնացել են աշխարհով մեկ, եւ այսպիսի իրավիճակ է Հայաստանի ամբողջ տարածաշրջանում, բոլոր շրջաններում ունենք նմանատիպ իրավիճակներ։ Եվ չեմ կարող հստակ ասել սա բնականon կյանքի ռիթմ է թե ոչ, բայց մի բան փաստ է, որ գնացողները երբեմն ավելի շատ են։ Հետևաբար ուզում եմ, որ ամեն ինչ այնքան լավ լինի, որ մարդիկ չմտածեն գնալու մասին, այլ մտածեն մնալու եւ ստեղծագործելու։ Իսկ ովքեր կարողացել են այս դժվարին պայմաններում մնան, ստեղծագործեն, իրենց շենը շեն պահեն, դա արդեն գովելի է եւ նման մարդկանց պետք է մեդալներ տալ։ Իսկ ովքեր էլ որ գնացել են, այնպես չի որ մենք դա չենք հասկանում։ Լավ էլ հասկանում ենք ինչի համար են գնացել ու շարունակում են գնալ։ Հարցնել հենց այդ է, ամեն ինչն էլ հասկանում ենք։ Եվ տեղավորվում իրավիճակի մեջ։ Ամեն դեպքում էմոցիաները միայն չեն տրվում տեղավորվելուն, որովհետեւ մարդուն չես կարող արգելել կարոտելը, սիրելը եւ ստեղծագործելը հարազատ բնակավայրում։ Այնպես որ թող այնպես լինի, որ ամեն ինչ լավ լինի ու բոլորը վերադառնան, ով կարոտում է, ով ուզում է այստեղ լինի, սա պայմաններ ստեղծվեն ու նրանք գան։ Իսկ պայմաններից մեկն էլ նաեւ մեր ընկերասիրությունն է, հայրենասիրությունը, իրար սիրելն ու հարգելը, իրար մասին հոգ տանելը։ Մենք այսպիսի ազգ ենք եղել, որ մեկս մյուսի ցավով ենք ցավել, մեկս մյուսի ուրախությունով ենք ուրախացել։ Մի պահ ինչ որ չրթիկ միտեղ ճիշտ չի չրթացե ու մի քիչ ատելությունը շատ է մեր մեջ մտել, բայց հուսանք
արմատախիլ կանենք, կգցենք այն ու կսկսենք իրար սիրելի վերջո։ Մեկս մյուսին, որս ոնց կա եւ կփորձենք իրար օգնել միշտ։ Դդմաշենում ենք ընկերներ։ Այ սա մեր գյուղն է։ Այսօրվա մեր գյուղն է, դդմաշեն։ Այսօրվա մեր թեման է դդմաշեն։ Մենք դդմաշեն եկել ենք մի 2 ամիս առաջ, այստեղ ունենք հետաքրքիր տեսանյութ, կարող եք հին տեսանյութերի մեջ գտնել ու նայել դդմաշենի մասին, ով չի տեսել։ Այսօր մութ է արդեն չենք հասցնի նկարել օրինակ Սուրբ Աստվածածինը դդմաշենի, բայց երբ որ նայեք այն մի տեսանյութը անպայման կտեսնեք։ Այստեղ շատ գեղեցիկ ախպեր համայնքապետարանի մոտ պետք է գնանք։ Ընդհանրապես Yandex-ը տանում է համայնքապետարան, չէ՞։ Բայց այդ եմ ասում էլի ճիշտ եմ գնում։ Գնում ենք, զանգում ենք ու որ մեզ դիմավորեն գնանք մեր Հովիկ պապիկի մոտ։ Դպրոցի զաբորը պրծնումա ձախ ենք անում, թե պետք է հենց համայնքապետարանի դեմ։ Մի քիչ անցել եմ, բայց կպտտվեմ հետ կգամ, ոչ չեմ գնալ ուրիշի տուն։ Այսօր մեր Հովիկ պապիկի օրն է, ձեր տուն պետք է գամ։ Ախպերս ասաց արի կարմիր ֆորդ կա։ Հետևաբար կարմիր ֆորդ ենք որոնում եւ հետևաբար մեքենան դառնում է այլևս ցեխագույն, բայց ես հետ չեմ ափսոսում, որովհետեւ մեր Հովիկ մեծ աղբոր ծննդյանորն է այսօր։ Տարին մեկ անգամ է լինում եւ մենք մեծ սիրով առաջին անգամ եկել ենք շնորհավորելու, հետևաբար եթե լիճ լինի կկտրենք կանցնենք։ Լփում է մեքենան ընկերներ։ Մենք հիմա գեղեցիկ կարմիր ֆորդը Վարդան, վասմեր չի երևակ, վասմեր սխալ են գնում։ Դու հելել էր պրոտիվ աղբերս։ Դու պրոտիվ էիր հելել ինձ ու դրա համար պատասխան ես տալու։ Սա անուշ աղբերն եկել է, մեզ դիմավորելու։ 65 արի դնեմ 56 էլի։ Ազար բարի նախտել է։ Պատրաստություն ենք տենում էլի։ 800 հասազոր։ 56 եմ տենում աղբեր։ Կասկած ինձ հիմա միացրեց ձեր հաղորդումն եք նայում։ Հա, բայց ինչ եմ նայում։ Հիմա պես կասկածում ա գալու եմ։ Օրո, այսինքն կաղա շոկի մեջ եմ գնի։ Հələ տենամ որ հաղորդումն նայում բան անեմ, այդ նույն ձևով։ Ճանապարհներ ոնց որ Հա, բարև ձեզ։ Ոնց եք։ Համել ձեր մի ամսյա կշնորհավոր լինի։ Մենք էլ ենք լավ բարձր տրամադրություն այսօր։ Մեծ աղբոր ծնունդ է։ Գալիս են, հա։ Հա, օրոքորեն ենք։ Ուրա չի հասնում, Սևան, հա։ Ահ, ուր ասար ախպեր։ Այդ ինչ ես անում։ Դա։ Որը նայել է։ Չէ, քելա։ Դոլարնոց էլի, հա։ Նայում ես։ Սի իրա աղբերներն են։ Աղբեր 5 աղբեր են իմ մարդ։ Երկուսն է մահացել են։ Ուր է ինքը։ Հեսա։ Այսի ատեսնա ախպերս։ 7 ախպեր են։ Մեկը պատերազմին ենք էլ բաժար 94 տոնից։ Մեկն էլ շատ խոփան տեղ էլ այս։ Հա, օրոյս լավ էլ քաղցր։ Սպասենք գա ու գնանք։ Հա, ով է գալի Սևանից։ Ուստեղ ասավ Հասավ գյուղ։ Հա, այդ ինքն է։ Մի վատեն։ Աշկիս ինքն է։ Չէ։ Ակարուկեստուր է Սարևանը։ Փաստորեն հիմա վիդեոն է դրել նայում է։ Ու вообще չել կասկածում, որ ես գալիս եմ։ Բա այս ասելու արի խմենք։ Չէ, ախպեր, եթե մենք Արտաշատի Ամբերտ, չէ, ուր ենք այդում։ Նորից խորովածը նոր ենք քաշել։ Բա լավ եք արել, այնպես լավ բաներ եք խոսում, բայց մտի եթանք։ Ես դմեր 2 րոպե կնստեմ, որ այդքան շատ է սիրում նայել, հաստատ կնստեմ, հոմանշտան նոր չենք, բայց այնպես պետք է տամ, որ ես ժամը 9-ին ելնեմ Արտաշատ։ Փետրվարին որ եկած եմ երգի։ Հա։ Եսա մեր դիմացի տունն է, մեր բարեկամներն է, հա։ Դիմացի։ Ցույց կտամ։ Մի երկու տուն ենք ոմա։ Մի այգի է բաժանում։ 2, 3։ Երկու։ Ախպեր ով է գալի, թողա։ Էս 07-ն է։ Բու։ Էս մեր մեծ ախպոր Պիդդոն է։ Պիդդիսատն է, համարները։ Օրո, էսի Եվրոմիության համար է ախպեր։ Էս Պիդդոն կտակ այդ համար, այդ համարները կտակ ընձի, տորենքով է։ Ախպեր, որտե է ինքը։ Մենք զատ։ Ախպեր հոչի տեն հաստից։ Արա հեն անդեն, ախպեր, շուտ։ Բարև ձեզ բարեկամներ ոնց եք, հարգանքներս մեծ ծափեր տվեք մեր Հովիկ մեծ աղբոր ծնունդ է այսօր։ Ինչ ես իմ վիդեոն նայում։ Ինչ կան այդքան նայում ես, եկել եմ հիմա։ Բա ոնց ես մեռնեմ սրտի, ծննդը շնորհավոր։ Այդ ծափերը ինչ 2 հատ տվեք էլ չեք տալի։ Շնորհավոր ծնունդ։
Էլա 50 էլի։ Ծնունդը շնորհավոր դե ուրեմն։ Տեսիշ լավ հրավառություն ենք անում, եկել եմ քեզ ուրախացնեմ։ Գիտեմ որ սաղոր վիդեոներս ես նայում, սաղ ասել են, հա։ Եկել եմ քեզ ուրախացնեմ, ուրախանում ես։ Ուրախ ես հիմա, լավ է սա։ Դե հերթով նայի։ Քո խաթր տեսիշքան շատ մոմեր ենք դրել, որ սաղել չես երազանքներդ կատարվեն բոլորը։ Համաձայն ես։ Կատարվել է, հա, իմացի։ Էդ ինչ լավ վիդեո ունես։ Դազեց, համարները մանավանդ։ Հա, իմ պիտոն չէ, իմ պիտոն դանդաղ է այդում գործում եք, չէ։ Հա, լավ է, խարույկ եմ վարում, հա։ Դե հելը ծապեր տվեք տնան կպչի։ Ինչ ուզես կատարվելու է, մի պչո։ Մի շնչոք չես պարապել է, իտ։ Հա, դես կաղցրիցունը վերցրում, գիտես ում կողմից հա։ Ուր եմ ասեմ, էլի, արդարության համար, հարսի գլխավորությամբ։ Երեխաների ու թորնիկների կողմից, ջան, ծապեր տվեք, հա, առով չլնես, լավ լնես դու, ինձ ասել են դու ուտող խմող եպանող ստեղծագործ, բոնաստեղծ, երկահան, հիմա կեզ, Ես նվերը, նա ես հատուկ եմ, մենակ դուն ես սրանից ու ես քո կյանքի մասին է, ստո ես նոր իմացա, որ 5 աղբեր եք, 5 աղբերներ են, այ, բեկին ես դե տեսա, այս նեցը ժպտում է, շնորհավոր ծնունդ, առով չլնես, լավ լնես, մի հատ էլ վախացնեմ քեզ, հա? Բայց դու վախեցող չես, թորներիցդ քանի օքի կանստե, սաղ էլ թորների տա։ Բելը եկեք պապի մոտ, եկեք պապին գերկեք, էդ տաղա են հա, մեկ, երկու, հլը գերկեք պապի կողերը կայնեք, որ բան անեն, գեղեցիկ պահ ստեղծենք։ Բա, ինչ հարուստ ես, այս ես միշտ հարուստ լնես, եսը ծորներ ես ունենալուս ես նայում եմ, դե գնա։ Շնորհավոր, այս ես ոսկիների մեջ լնես։ Շատ լավն էին ծապերը, ապրեք, աղբեր էդ կարայր չասեիր, ես նստելու էի, որ չասեիր էլ նստելու էի, որտև ես գիտեմ ստեի մեծ աղբեր։ Իմ ուղեկիցն ես դժվար կյանքի մեջ Երբ աշխարհը ծանր է Ամետ տոմ սարներ գայր էլի, հոպարը սետ ինչ ես արել, պտի գայր։ Ապրեք, զինվորների համար ենք խմում, մեծ աղբերով եք, եսի օջախի համար եմ ես խմում, առող չլեք, լավ լնեք, ես մեծ սիրով շատ կմնայի, բայց օջախի համար, ձեր օջախի գլխավորության բոլորս օջախներում թող, սերը թակավորի, Անուշ աղբեր, Չէ, ես ձեր կաղցեր հայացքներից հյուրասիրվա, ես ուրիշ կաղցերություն չեմ ուզում։ Դե ձեզ լավ բարձր տնամադրություն մենք հելնում ենք, օջախի կենաց է։ Իշկան անցնենք շենության մեջ լնի։ Ես ուզում եմ դեզնեմ, որ բարները գաղ պապ չխողում, ասին չմտածեմ։ Հելնանք աղբեր ես։ Անպայման սիրուն աղբեր, հելնանք։ Բարեկամներ։ Ես նույնට ես մի ալու որտան կելնեմ։ Всё, դավելի լավ սենց համուղեմ։ Հա, աղբերս։ Դելանք։ Դավայ։ Բարեկամներ, ահա, մենք ջուր ենք արվեցինք մեծ աղբեր հոբիկի օջախում։ Հիմա մեծ սիրով շատ արագ գնում ենք Այգեպատ։ Այգեպատ ենք գնում Վարդան։ Այգեպատ ենք գնում, որովհետև այնտեղ ունենք շատ կարևոր հոբելյար, սիրված մայրիկ։ Այգեպատ ենք գնում բարեկամ։ Զանգեմ ասեմ մենք արդեն դուրս եկանք դեպ մաշինից ու գալիս ենք։ Այս փողոցն ենք մենք եկել ոնց որ հա, բարբեր։ Հա։ Ալո։